Էս ինչ հոտ ունի։ Wildberries-ից գնել եմ չինական սնեքեր ու եկել եմ միասին փորձենք։ Իրականում շատ էի զարմացել, որ տեսա ինձ տվեցին այսքան մեծ կառոպկա, որովհետև այս ամենին ես վճարել եմ ընդամենը 1500 դրամ։ Եկեք բացենք, տեսնենք ներսում ինչ կա։ Առաջինը դուք եք տեսնելու։ Էս ինչ հոտ ունի։ Հիմա եկեք տեսնենք ներսում ինչ կա։ Երկու հատ սրանից կա, սա երևի են սոյավայ մյասը լինի, բայց հաստատ չգիտեմ, բացենք կտեսնենք, բայց հոտը դրա հոտը ունի։ Հաջորդը երկու հատ լաբուբու եմ տեսնում։ Երկու հատ կով սոյավայ մյասը, երկու հատ սրանից, չգիտեմ ինչ է, երկու հատ սրանից, չեք պատկերացնի ինչ ահավոր հոտ է գալիս հիմա սենյակիցս։ Երկու հատ սրանից։ Սրանից ես մի անգամ փորձել եմ ու չեմ հավանել այդքան։ Հաջորդը սրանից, սրանցից, այն մի հատի զույգը ու սրանից։ Իրականում շատ ահավոր տեսք ունի, ուղղակի մի հատ էստեղ նայեք, էլի շատ ախորժալի չի է ախր։ Էս ինչ է, ոնց որ նրբերշիկ լինի, որի մեջ ճիճուներ լինեն, չգիտեմ։ Բայց եկեք մի երկու բան այսօր փորձենք։ Ամենաքիչ վախենալուները սրանք են ու սրանցից էլ կսկսեմ։ Սկզբի մի քանի վայրկյանը շատ ահավոր էր, մտածեցի չեմ կարողանա ուտել, բայց դրանից հետո մի տեսակ համով էր։ Չգիտեմ, ինքը կծվություն ունի ու շատ յուղային է։ Քանի որ ես սրանք հաստատ չեմ ուտելու, գիտեմ, որ շատերը հավանում են այսպիսի բաներ, եկեք մեկնաբանություն թողեք, ինչ որ մեկին կընտրեմ, կուղարկեմ այս ամեն ինչը իրեն։ Հաջորդը եկեք փորձենք սրանից։ Չենք փորձի։